Շնորհավորանքներ, ծաղիկներ, շփիտներ ու արցունքներ Նիկոլ Աղվալյանի անվան դպրոցի աշակերտության համար վերջին զանգի ողանչներն արդեն հնչել են։ Մայիսի 24-ը կրկնակի տոնական է։ Նշվում է կրթօջախի հիմնադրման 90-ամյակը եւ վերջին զանգի արարողությունը։ Աշակերտները հուզված են, բայց եւ հպարտ, որ ծովորել են լավագույն ավանդույթներով մի դպրոցում, որտեղ ստացած գիտելիքները կյանքում անպայման պետք են գալու։ Իսկ ավարտական երեկոյին շրջանավարտները շատ երկար են պատրաստվել, հաշվի են առել ամեն մարդուկ, տոնն անմոռանալի դարձնելու համար։ Առաջիկայում նրանցից շատերը պատրաստվում են գուհ ընդունվել եւ համոզված են բարձր տրամադրությամբ ու վստահ քայլերով դեպի նոր կյանք մուտքը՝ լիել լինելու նոր հաջողություններով ու ձեռքբերումներով։ Մտքերը այնպես տխուր են, որ ավարտում ենք վերջին զանգնա։ Մեր սահ դասանի աշակերտներին պիտի չմոռանանք հիշենք,